Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօր Շանկարայում կմասնակցի Ռեջեփ Թայիփ Էրդողանի երթմնակալության արարողությանը։ Հայաստանի կառավարության ներկայացուցիչը այլուրին հայտնել է, որ Նիկոլ Փաշինյանը Անկարա կմեկնի օրվա երկրորդ կեսին։ Սա Փաշինյանի առաջին այցն է Թուրքիա վարչապետի պաշտոնում։ Ըստ թուրքական լրատվամիջոցների, նախատեսված է նաև Փաշինյան-Էրդողան առանձնազրույց, որի ընթացքում քննարկվելու է Երևանի ու Անկարայի հարաբերությունների կարգավորումը, ինչին անհամբեր սպասում է Հայաստանի վարչապետը։ Փաշինյանը ընտրությունից հետո առաջիններից մեկն էր, որ շնորհավորել էր Էրդողանին ու թվիթել մեջբերեմ անհամբեր սպասում ենք երկու երկրների հարաբերությունների լիարժեք կարգավորման աշխատանքը շարունակելուն, մեջբերման ավարտը։ Փաշինյանից բացի Էրդողանի երթմնակալությանը կմասնակցեն նաև Ադրբեջանի, Ղազախստանի, Ղրղստանի, Ուզբեկստանի ու ևս երկու տասնյակից ավելի պետությունների նախագահներ ու վարչապետներ։ Արդեն 20 տարի երկրի ղեկը ձեռքին պահող Էրդողանը ևս 5 տարի կպաշտոնավարի որպես նախագահ։ Իդեպ այսօր նա պատրաստվում է հրապարակել կառավարության նոր կազմը։